ricordo sempre se il bajo nortes ora mangio men carte non se den kaur bajo norte e ves nis pesa slei men pet che hasen kaur su bajo nort e sames asan afes tinne anele jom aina apisen nam net kelet last remarbi Ինչ լավ ստրիմարներից սարք, որ ես կարող եմ ձեռնարկել ստրիմարներ անել, կոմպտաբացում, բոլորով խաղանք, ստրիմարներ, ու ուղղասել ես, ձեզ հետ երկար դարտալից հետ նաև միացա, ուրեմն ժողով ինչպես տեսնում եք, ես ուտ ալմազ ունեի, երկու ալմազ էր, ու լուրայից էր նայք, ունքին, հիմա ձեզ կասի ինչ է դարհեսիք, ուրեմն ժող ես որ ես խոսամ ամել չիտի մասին, ուրեմն ժող հիմա ես կերն էին, ուշադիր նայք, այ այստեղ նայք սկին տոլս կոնդվիկ վովը, այդ վրիվայրի կողքին է միան մեվարկյան, ես որ ես շարժում եմ, այ եսա, ժող, որ ձեր այդ մոտ քաշեց, կբացեք, ընդեղ սեզի մոտ թուսք ուտա ձերը Free Fire Max-ն է, թե ինձ սպեսնա Free Fire-ը, դու կնտրեք ձերը Max-ն է, թե չէ կնտրեք, ձեր մոտ սպեսնա բանկ եղնի, բացեքը, անայք, բացի, այստեղ այսպես բան թուսք ուտա, ես, անայք, ժողոս, Երում եք սենց բանք բերի ձեր մոտ հենց, նայք եթե ուզում եք ձեր մոտ չորը չիտ, կսխմ եք ստեղ, ան մասկիկի, շորերի ամենի չիտ էլ կա, ու ժողը մի հատ չատ կարբոր բանի մասին մորացա ես, հիմա ժողը նայք, եթե ուզում եք նայք եմ կանել, կամ սինկա, ուն բայս դուք պետք է գոնե մի հատ ստենկա ունենակ, կամ կրնակ չունենակ, սպիդակ ու ստենկա, հիմա նայք ձեր ունեցը ստենկի վրա եք սխմում, ունենակ ես ունեմ այս ստենկ են, ես, նվակյա, հենց ռեկլամ անձակ, սար նայք կարավ զրել, այս վարկյան նրանցով կմիասնը մի ռոպը, ժող նայք, ինկա արդեն անցավ, հենց վարկյան նրանցով ձեր մոտ սպես բանք բերի իկսը խսղ մի կելի, ուսիք, ինկը ելավ, նայք արդեն սենքի կա բացել է, որ սենք են ուզում եք, ունեք գիմ է Եդո կսխմ եք ուղյգի ելնիք, այսպես կենեք, ելնել ու մտնիք Free Fire, անգնեք ժող հենց մտա Free Fire, կամ ժող էլ մի իրոպը, ես հիմա վիդյոն միատ էլի ստոպ տամ, չերնեց չէ ստոպ եք եք չտամ, հիմա մտնեմ նորի տանեմ, որդեր եսիք ստենք էլ էի դերը հենց, նաս չի հասկասվի որ ես արի, թե չէ, մի իրոպը հենց մտավում ես, ժող միատ տամ, ժող միացա, հպես եմ, այն ձեր ունեցը ստենք են, ունեք ես խոսկի ուզում եմ դենյամ, այ, ես ստենք էլ, այս ձախգումի կապիտը, նայք այդ ստետայս, որ ստենք եմ պոխվել այս, սենց եմ կամ, X, գելում եք, ու մայս ենց եք ան, չնջում եք Այս մտավ ժող կմիասն։ Ժող եկա, մեղաքյան անըցիստյան, որ ես ժող, հաստին աներըն կայլերը, իսկ են, Հոնալդոն կրոնալդոն, կայլերը նամ, Հոնալդոն ունեմ, ալոքոն ունեմ,
Let's get this party started. Good night. Tabii ben yerin kısa genç yapamış çıktı. Dejok. Ay sorma mara iskanas destitium. Ujok bajan orta görbek fıf der alikin. Ay iskan alin bajan orta görbek. Ujok veke gir enzi şut hastanenk. Harius tas nehink bajan orta iş yovas. Yete es videoyu da kavakin kentame tasa like. Tuşka ka. Ya. Nor video. Love you. Destitium hajokucum bolorin.